Կարդացել ենք 004 շրջաբերականը, գիտենք ինչ ենք ուզում։ Հասմիկ Հակոբյան, համեցեք։ Ի՞նչ է։ Ձեր մոտ, անձամբ դուք եք փոխանցել մեր պետական մարմիններին, պարոն։ Այո, անձամբ դուք։ Պետք էր ասեի բարձր։ Այո, անձամբ դուք։ Հա որ։ Խնդրեմ, տիկին Հակոբյան։ Քրիստինե Վարդանյան, իսկ կարդացել եք Քոչարյանի «Արյունոտ տասնամյակը» գիրքը։ Ձեր Երևան քաղաքի ավագանու երրորդ համարի հեղինակած գիրքն է, կարդացեք։ Խոսում եք Քոչարյանի ժամանակվա զոհերի թվի մասին։ Այդ թվի մեջ ներառել եք հոկտեմբերի 27-ի զոհերը, այդ թվի մեջ ներառել եք մարտի 1-ի զոհերը, այդ թվի մեջ ներառել եք ձեր կուսակցական Պողոս Պողոսյանին, հա՞, այդ 90 քանիս թիվ ասեցիք, այդ 92-ի մեջ հա, թե չէ։ Եկել եք կամ ստեղ ժողովրդավարությունից եք խոսում։ Հենց նոր մարտի 1-ի մասին խոսեցի։ Դա ժողովրդավարության, ձեր առաջին համարի ժողովրդավարության բանն է, անձնագիրն է։ Մարտի 1-ին Երևանի կենտրոնում գնդակահարել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։